Շնորհակալություն։ Այսօր, ինչպես նշվեց, մենք հավաքվել ենք այստեղ, որպեսզի մեր բողոքի ձայնը արտահայտենք միջազգային պատվիրակության այցի համատեքստում, որովհետև մենք բոլորս գիտենք, որ արևմտյան կառույցները, որոնք կոչված են պաշտպանել մարդու իրավունքները, ժողովրդավարական արժեքները, դեմոկրատական ողջ արժեհամակարգը, ըստ էության իրենք այսօր շեղվել են այդ ուղուց, եւ այսօր արևմտյան միջազգային կառույցները հանցավոր լռություն են դրսևորում Հայաստանի Հանրապետությունում փաշինյանական ռեժիմի օրոք իրականացվող քաղաքական բռնաճնշումների համատեքստում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում կան տասնյակ քաղաքական բանտարկյալներ։ Հայաստանի Հանրապետությունում կալանավորված են Իմ Նեմնիմի փոդքասթի համահեղինակներ, քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանը, Վազգեն Սաղաթելյանը, ընդամենը այն բանի համար, որ պատասխանել են Ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող անձնավորության վիրավորանքներին։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում կալանավորված են սրբազաններ, կալանավորված են համայնքապետեր, կալանավորված են տասնյակ քաղաքական բանտարկյալներ ընդամենը այն բանի համար, որ արտահայտել են իրենց ընդդիմադիր դիրքորոշումը գործող ռեժիմի նկատմամբ։ Իսկ գալով Իմ Նեմնիմի փոդքասթի համահեղինակներ, քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի կալանավորմանը, պետք է նշել, որ սա փաշինյանական ռեժիմի օրոք ամենախայտառակ բռնաճնշումներից մեկն է, որովհետեւ թիրախավորվեցին ոչ միայն պոդքասթի համահեղինակներ Նարեկ Սամսոնյանը, Վազգեն Սաղաթելյանը, ոչ միայն Անտիֆեյքի խմբագրությունը, այլև ըստ էության այդ բռնաճնշման համատեքստում թիրախավորվում է ողջ ընդդիմադիր մեդիադաշտը։ Այդ բռնաճնշման համատեքստում թիրախավորվում է ազատ մեդիան, Հայաստանի Հանրապետությունում ազատ խոսքը։ Եվ մենք, ինչպես բազմաթիվ անգամ նշել ենք, այս անգամ եւս նշում ենք, մենք չենք դադարելու լռել եւ շարունակելու ենք բարձրաձայնել Հայաստանի Հանրապետությունում փաշինյանական վարչախմբի օրոք տեղի ունեցող քաղաքական դասական բռնաճնշումների համատեքստում։ Մենք շարունակելու ենք պայքարը այս ռեժիմի դեմ, մենք շարունակելու ենք պայքարը Հայաստանում ազատ խոսքի վերականգնման, Հայաստանում ժողովրդավարական արժեքների պաշտպանության եւ Հայաստանում տեղի ունեցող բռնաճնշումների դեմ։ Ազատություն! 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 Ազատություն Նարեկին, Վազգենին, ազատություն բոլոր կալանավորված սրբազաններին, կալանավորված ընդդիմադիր համայնքապետերին, ազատություն Բաքվում մեր պատանդառված քաղաքացիներին։ Ազատություն! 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 Շնորհակալություն։